մտահոգություններ են հրապարակվում ԲՀԿ-ի ենթադրյալ ընտրակաշառքների վերաբերյալ։ Դա վախի մթնոլորտ է տարածում, բացառված է գումար որ թե մեկը մեկին տա։ Սա վախի մթնոլորտ է, վախենալով, որ իրանք ձայն չունեն, ուզում են ժողովրդին վախացնեն, ժամանակ է, որ իրենք չաշխատեն, քարոզչություն չանեն։ Դուք բացառում եք, որ ընտրակաշառք է բաժանվում։ Մենք էլ ով պետք է բաժ, ես մի հատ հասկանում եմ, ինչ հեքիաթներ ա։ Ով ա տենց բան տեսած լինի, որ մենք ընտրակաշառք, բացառված է, չկա այդպիսի բան։ Դա շանտաժ է, սարքոցի, ինչ որ մարդը ասում է, դու քանի մարդ կարաս բերես, ոնց է քո վստահությունը, ասում է, կփորձեմ, տեսնեմ, բայց գումարի մասին խոսակցությունը ամոթ է, դա շանտաժ է, վախի մթնոլորտ է, ուրիշ բան չեմ կարող ասել։ Պարզապես նախորդ ընտրություններին, պարոն Ծառուկյան, ձեր թիմակիցներից մեկն էլ անցնում է, Սեդրակ մուլտիգրուպի տնօրենը, հա, անցնում է։ Կանգնենք, թող մի հատ մոտենա։ Կանգնենք, կանգնենք։ Եղբայր ջան, դրա համար Ծառուկյանը արդարացել է, դու ցանկանում ես։ Արդարացավ Ծառուկյանը։ Ուր եք, բայց ձեր թիմակիցը շարունակում է դատվել։ Եղբայր ջան, ես նորից եմ ասում, այսօր բոլորը դատվում են, բոլորին վախացնում են, պարկասնել, խփել, խլել, ժողովրդի մոտ ատելություն սարքել, այսօր ժողովուրդը այս վիճակով չի կարա ոչ բան։ Պետք է հաշտություն, համերաշխություն։ Այսօր կա 70-80 կուսակցություն, բոլորս հայ ենք, մի ազգ ենք։ Բոլորին հետաքրքրում է, որ ունենանք երաշխավորված խաղաղություն, զարգացում, բարեկեցիկ, բարգավաճ կյանք։ Նույնը դա չես ուզում դու։ Անկախ նրանից ով կլինի հիմնական կառավարության ղեկավար, ճիշտ է թե ոչ, քո ուզածը, որ խաղաղություն լինի, զարգացում լինի, անվտանգ լինի, բարեկեցիկ կյանքով, ճիշտ է թե ոչ։ Դրա համար չկա, որ խաղաղություն չի ուզում։ Ես հարցնում եմ, ձեր թիմակիցը նախկին ընտրություններին Դուք գնացեք իրեն հարցեք, ես քեզ ասացի, իմ անունը գրած է եղել, որը ինձ արդարացել են, որ ես ոչ մի կապ չեմ ունեցել։ Կարող է ձեր թիմակից առանց ձեր իմացության Բացառված է, բացառված է, չկա այդպիսի բան։ Դա հիմա այս Բայց թող հասնեն, հո։ Բայց թող գան նոր։ Էս իրանք են գալիս։ Հրաչ ենք։ Պարոն Ծառուկյան, բանավեճին չմասնակցելով այսօրվա արդյոք ցույց չեք տալիս կամ այն կարծիքները չեք վերահաստատում, որ խուսափում եք Նիկոլ Փաշինյանի հետ դեմ առ դեմ հանդիպումից։ Այսինքն ինչի՞ ես եմ խուսափում։ Դե գնացեք, ինչ կա ասեք դիմաց։ Բայց կարող է չեմ ասում, հիմա այսքան մարդ ստե հավաքվել են, որ լիարժեք ասենք թե ինձ են սպասում իրենց ղեկավարին։ Ես առանց ինձ կլներ այս բանը։ Որ դա մեկ ամիս առաջ ենք մենք որոշած եղել, որ այսօր մենք պետք է կազմակերպենք մեծ հանրահավաք։ Չեք կարծում, որ ձեր քվեները կնվազեն լիդերների բանավեճին ձեզ չտեսնելով։ Մեր քվեները երբեք չեն նվազի, այլ լիարժեք մեր քվեները կան, ժողովուրդը սպասում է, գիտեն, որ Ծառուկյանը իր խոսքի տերն է, ինչ որ ասել է, դա իրականություն է դարձելու։ Այսօր ժողովրդի խնդիրը, պրոբլեմը, հուզող հարցերը ասել եմ եւ ասեմ, որ իմացեք, հնարավորության դեպքում որ տաք անմիջապես դա լուծելու ենք, այսքան բան։ Պարոն Ծառուկյան, ընտրություններից հետո կմնաք Հայաստանում, եթե իշխանության չգաք։ Եղբայր ջան, այս Հայաստանը իմ երկիրն է, ոչ մի քայլ ետ չեն գնալու։ Իրենք թող մտածեն, իրենք որտեղ են տեղավորվելու։ Էլ իրանք տեղ չունեն, մնալու տեղ չունեն, ասելու բան չունեն, 8 տարի խաբել են, խաբել ու խաբել են, հողերն են հանձնել, ժողովրդին դեռ սարքել են տուգանքի մատներ։ Ուրիշ բան չունեմ։ Պարզապես որ ասվել է, որ դուք պետք է անազատության մեջ հայտնվեք, հնարավոր է երկրից հեռանալ։ Բացառված է, ես իմ երկրում մնալ եմ, հեռացողները թող հեռանան։ Պարոն Ծառուկյան, պարզապես ես չեմ խոչընդոտում ձեր քայլը։ Չէ, ես չեմ ասում, որ խոչընդոտ, բայց սահմանափակ ենք, եղբայր ջան։ Վերջի Դուք դեմ եք խոսքի ազատությանը։ Ոչ, ես ասել եմ, միակ մարդն եմ, որ ցանկացած հարավակի ժամանակ եղել են մարդիկ ՔՊԻ-ից, ասել եմ, քույրիկ ջան, եղբայր ջան, չեմ ասել բռնեք, տարեք, հեռացեք։ Ասել եմ, ասա, քննադատես, տեղին քննադատես, եթե տեղին է կընդունեմ, եթե ոչ, կպատասխանեմ։ Ինչի մարդը ումից պետք է խուսափի, ինչի համար։ Նարեկ ջան, թույլ տվեք, թող թիմին ողջունի, էլի թիմը։ Որ ասածիս համար, Նարեկ ջան, ասա։ Դե դեպքում ինչի հարցերին չեք պատասխանում։ Դուք Որ հարցին չեմ պատասխանում։ Դուք արդեն ունեք տեսլականը, թե ինչպես պետք է Չինաստանին եւ Ամերիկային համոզեք, որ Հայաստանի երաշխավորություն ապահովեն։ Եղբայր ջան, Համոզելու ոչ մի խնդիր չկա, եղբայր ջան։ Ես ասում եմ, ամեն ինչն էլ կա, ծրագիրն էլ կա, պայմանավորությունն էլ կա, թիմն էլ կա, պետք է միայն ճիշտ մոտեցում ու կարողանան կազմակերպել, ապահովել մեր ժողովրդին։ Պարզապես իրանք կոնֆլիկտի մեջ են հիմա, ինչպես եք դուք իրանց Հայաստանի մի օրում կկարգավորեն, մի օր։ Եվ վերջում, պարոն Նարեկ ջան, լավ վարչապետի թեկնածուի հետ կապված։ Եկա ժամանակը կասեմ, բան չի մնացել։ Կասեմ ապա, շնորհակալություն։